Միացյալ Նահանգների եւ Իրանի բանակցությունները Թուրքիայից տեղափոխվեցին Օման, ընդ որում փոխվեց նաեւ ֆորմատը, երկկողմ բանակցություններ կլինեն։ Հասկանալի է ձեզ ինչ է տեղի ունեցել։ Որքան որ գիտեմ, սա Իրանի ցանկություններ, Իրանն է որ նախընտրեց թե Թուրքիա չլա այդ հանդիպումը, ըստ ինձ հասկանալի է այս երևույթը, որովհետև ցեղականորեն ճիշտ է Թուրքիան Ամերիկայի հետախնդրին մեջ միշտ ողջամտություն թելադրող թիրքի մեջ եղավ, բայց պատմականորեն երևույթը այդքան չէ։ Պատմականորեն գիտենք, որ Թուրքիան Իրանի հետ միշտ հակադրված եղած է, եւ Իրանը Թուրքիան որպես դարձյալ ՆԱՏՕ-ի օտանի անդամ երկիր, այնքան չեզոք միջնորդում պիտի չլար միգուցե, հետևաբար Իրանը այս փափուկ գեդերը նկատի ունենալով չցանկաց որ հանդիպումը ըլլա Թուրքիա մեջ։ Այսինքն այլ կերպ ասած Իրանը մերժեց Թուրքիայի միջնորդությունը այս բանակցություններում։ Այո։ Ինչ կլինի, եթե Վաշինգտոնն ու Թեհրանը չհամաձայնեն, համաձայնության չգան։ Գիտեք, որ ավազակաբեդ մգա Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահի աթորին վրա։ Այդ ավազակաբեդը մենք տեսանք իր նախորդ արարքներով, Վենեսուելայի մեջ կատարածներով, նույնիսկ մենք հայերս մեզի բարդատրածներով լավ փորձված ենք, լավ գիտենք Թրամփը, հետևաբար ինչ կրնա ըլլալ հարցումը բավական դժվար հարցում է, անգանխատեսելի երևույթ մգա, որովհետև չենք գիտեր թե Թրամփ վաղը ինչ կսե։ Անգիտեք թե Նոբելի խաղաղության մրցանակն իրեն կբահանջեր։ Հիմա վերջին հայտարարությունով ասա, որ ես պետք է թրախտ երթամ գրոնքի հետ բերի Միացյալ Նահանգներ։ Այս արտահայտությունները ունեցող մարդումը հաշարդ քայլը կանխատեսելը իսկապես դժվար է, բայց վերջին հաշվով, քանի որ մենք կխոսենք մեծության մասին, այդ մեծությունը միգուցե գիտե թե Իրանը որոշ հատկություններ ունեցող մեծ pedagogical փորձ ունեցող երկիր է եւ կարելի չէ անոր հետ վերաբերել այնպես ինչպես կվերաբերի Վենեսուելայի հետ։ Հետո կարծեմ թե քիչ լուրջ առնելու ստիպողություն կա։ Վերջապես այդ մեկը տեսանք անցյալ տարի, երբ որ Իսրայել հարձակեցավ Իրանի վրա եւ Միացյալ Նահանգներն գողքին էր իբրև թե, բայց այդ հարձակումը շատ լուրջ ավարտարց ունեցավ, շատ լուրջ պատասխանեց Իրանը, մեկ անգամ չեղարկեց անոր երկաթեք քմփետ կոչված օտային պաշտպանության ցանցը, հետո այսօր նաև նկատի ունենանք, որ Իրանի գրոնաբեդն ասավ, որ եթե նման պատերազմ մտածի, այդ պատերազմը գլա դարածքաշրջանային պատերազմ, այսինքն չի սահմանվել միայն Իրանով։ Ասոնք շատ լուրջ ելույթներ են, եթե Թրամփը այդ լրջությունը չունի, ես կգարձեմ, թե իր շուրջը այդ բոլորը քնահատելու կարող ադակ մարդիկ դիվանագետներ, փորձագետներ պիտի գտնվին, հետո չեմ կարծել, որ անմիջական լուրջ արգազախնդրության մեջ թեմարտեմ մնանք։ Երեք Աբու Դաբիում Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարները արժանացան այդ հայտնի արաբական մրցանակին Զայեդ մարդկային եղբայրության կոչվող մրցանակին։ Ինչն է հետաքրքիր, անմիջապես այդ արարողությունից հետո Բաքվում հրապարակեցին Արցախի նախկին ղեկավարների դատավճիռները, ընդ որում մի քանիսինը ցմա դատապարտմամբ։ Տարօրինակ չի այս զուգադիպությունը։ Ոչ, տարօրինակ չէ, եթե Թուրքիայեն գտիդենք։ Եթե ողջամտությամբ նայենք, անշուշտ որ տարօրինակ է, հակասություն է, բայց եթե Թուրքիայեն գտիդենք, տարօրինակ չէ, որովհետև նման թադական վճիռներ Թուրքիո մեջ իգործ կտրվին։ Մեկ կողմեն
արդագարգորեն բոլորին զարմանք պատճառող ընթացքը մեղմացնող ելույթներ գլա եւ հաջորդ օրը կտեսնես որ թադարաններն անընդունելի նոր վիճիրներ արձակված է հետո Թուրքիայում որ գնայինք այդքան էլ դարօրինակ չէ բայց էականորեն իրականության մեջ անշուշտ որ դարօրինակ է բայց կարծես թե նոր աշխարհի քաղաքականությունը այլևս մեր ավանդական դրամապանության մեջ տեսնելու չափանիշները, չափորոշիչները հադած է, անոնք քերազանցած է, շատ ավելի դարբեր մեր ցեցումներ կան այսօր ամբողջ աշխարհի վրա։ Էրդողանը ինչ է հայտարարում, ինչ է այսօր հայտարարել։ Խաղաղության հասնելու ուղղությամբ Ալիևի քայլերն ու Փաշինյանի կամքը չափազանց կարևոր են։ Ձեր ուշադրությունը ուզում եմ հրավիրել այդ արտահայտությունների վրա։ Մեկինը քայլ է, մյուսինը կամք, հա։ Ինչ կնշանակեր դա։ Չեմ գիտեր որ այդ ելույթները որքան մանրամասն մտածված եւ ձևավորված դիվանագիտական նրբերանգներ նկատի ունենալով արդասանված խոսքեր են մեկուն այդպես միշին այսպես ասել մեկուն քայլ ավելի շոշափելի բան է գամքը ավելի որոշում նկարագրող բառն է վճռականություն նկարագրող բառն է բայց այդ բոլորը արդյոք իսկապես բարի ծանրությունը նկատի առնելով գշրված ու արդասանված են թե ոչ ըստ փախտի արդասանված են ես կարծեմ թե երկրորդը ավելի հավանական է մանավանդ եթե նախապես պատրաստված բաժեն մչունի ցերքին Էրդողանը այս տեսակ բաներ կրնա անել եւ մեզի ագմնա թե արդյոք ինչ համար անոր այսպես միշին այսպես ըսավ մտանք բայց կարծեմ թե շատ լուրջ արտերիկ բան չէ Հարգելի Բագրատ, Հայաստանի հասցեին կեղծ տեղեկությունները պարզվում է աղբյուրը պարզվում է Թուրքիայում է։ Դուք էլ հաստատ նկատել եք։ Պարզել եք ով է պատվիրատուն հիմնական։ Ոչ։ Կարծեմ թե ծեր ագնարգությունը վարչապետի Թուրքիա նախագահի Հայաստանի մոդալուտ ընդրություններու մասին ըսած խոսքերն են, չէ՞։ Եվ դա Հետո տեղեկություն ստացվեց, որ Էրդողանը ուզում է օգնել հայ զինծառայողների ընտանիքներին, էլի կեղծ տեղեկություն։ Դարձյալ շատ անհիմն բան էր եւ իսկույն հերքվեցավ։ Բայց ով էր այդ բոլորի հեղինակը, այսօր ավադեղեկատվությունն է այլևս շատ լուրջ գործիք մնա ինչպես որ արհեստական բանականության շահագործումը նույնպես ավադեղեկատվությունն ազդեցիկ կորձոն մնա եւ այս բաները գսեն այդ խոսքը ամիջապես շահագործել ուզող դարեր կոյություն կունենան անոնք իսկույն շարժման կանցնին աղմուկ կբարձրացնեն եւ ցեվոմը նպատակին հասած կլա այդ գեղձ լուրը տարածողները այստեղ երևույթը այդպես է եւ չեմ գտնարսել թե այդ խոսույթին յետևը ով գար ուր գելավ այդ խոսքերը բայց բարձ է որ անմիջապես շահագործել ուզող շրջանակներ եղան անոնք արդեն ով են որոնք են բարձ է դեսանք թե որ մամուլն է դոր անմիջապես շրընթալից կերպով արձականքողը նոր բամը կդածի պես այդ բոլորը դեսանք բայց փուն հեղինակը ով է ով պատրաստեց ով մատակարարեց այդ լրատվությունը այդ մասին ես ալդեղություն չունիմ Թուրքական կողմը այսօր հայտարարել է Ալիջան անցակետում աշխատանքների 90%-ի ավարտի մասին այսինքն Թուրքիան պատրաստվում է սահմանի բացման հա տեղեկությունը այդ մասին է թե դեռ վաղ է այդ մասին է այո տեղեկությունը այդ մասին է Հայաստան արդեն վաղուց այդ պատրաստությունը գադարեց եւ ավա հայտարարեց նույնիսկ Թուրքիայեն դրակրողներ հրավիրեց սահմանի անցման գեդին որովհետեւ անոնցալ ցույց տա գադարված աշխատանքը եւ բազմիցս անգամ հայտարարեց որ իսկույն շահագործման պատրաստ է սահմանի անցագետը այդ ժամանակներ թուրքական կողմը միշտ անարցականք մնաց լուր մնաց
համապատասխան որևէ բացատրություն չհնչեցին, իսկ հիմա գսվի որ մոնալ արդեն ավարտին մոդ է, ինչ կմնա, գամք կմնա, եթե գամքը կործատրվի, իսկույն շարժման կանցնի։ Հատկապես շատ դյուրին պիտի ըլլա նաև Գյումրի դանող երկաթուղիի բացումը, Ղարսեն Գյումրի դանող երկաթուղիի բացումը ևս շատ դյուրին կորց պիտի ըլլա, բայց տեսնենք։ Դե շատ բան կախված է, թե թրիփ նախագծի նկատմամբ Թուրքիան իրականում ինչ վերաբերմունք ունի։ Բացի այն հայտարարություններից պաշտոնական, որ հնչում են Անկարայից։ Թրիփ նախագիծը արդեն Թուրքիո համար նպատակի հասնիլ է, հետևաբար քարոզչական բնույթով շահագործելու թեմա։ Մինչև որս դակավին այստեղ շահագործվի, գօգտագործվի, գհնչե Զանգեզուրի միջանցք եզրույթը, որքան ալ Հայաստանի համար այս եզրույթը դակավին ըսվի անընդունելի է, բայց կորձնական կետնի վրա Թուրքիան եւ Ադրբեջանը իրենց ցանկացած նպատակին հասած գերևին։ Թուրքիայի տրանսպորտի նախարարը հենց Զանգեզուրի միջանցք տերմինն է օգտագործել, ասելով Բոլորը, որ Զանգեզուրի Էրդողանն բոլորը։ Ահա, որ Զանգեզուրի միջանցքը կգործարկվի մինչև 2030 թվականը։ Իսկ մինչ այդ եթե բարեկամություն ըլլար, եթե բարի նպատակներ ըլլար, մինչև այսօր արդեն Հայաստանի դարածքը գնար բաց ըլլալ Ադրբեջանին եւ Թուրքիո համարալ։ Մենք երբեք սահման չէինք պակաց, հատկապես Հայաստան-Թուրքիա սահմանի այսօր այդպես գղբանքի դակ ըլլալուն մեջ Հայաստանը թերագադարություն չունի։ Այդ որոշումը կայացնողը թուրքական կառավարություններն էին եւ շատ հեշտ էր այդ որոշումը յետարնել։ Հիշենք 44-օրյա պատերազմի ավարտին թուրքական կողմերը որոշավ թե այլևս ժամանակը եկած է հարաբերությունները բնականոնացնելու։ Այդ ըսել եմ վերջը ինչու համար հստակ քայլեր չեն առնված։ Հակառակ որ երկու բանակնացներ քանի անգամներ հանդիպումներ ունեցան պաշտոնապես, առնվազն 4 կամ 5 անգամ անոնք ուղղակիորեն այս նյութով գողքի եկան, բացի այն որ ուրիշ հարիտներով թացիալ իրարու հանդիպեցան, բայց 4 կամ 5 անգամ արդեն ուղղակի այս նյութերը քննարկելու համար կողքով եկան եւ հետո տեսանք որ որքան աբարտուն եղավ իրենց խոսակցությունները, հակառակ որ ամեն հանդիպումը միշտ երկկողմ թրական պատկաններ փոխանցեցին հասարակության, թե Սերդար Քլիջը, թե Ռուբեն Ռուբինյանը, բայց վերջապես երրորդ թե չորրորդ հանդիպումի ավարտին էր, որ Ռուբինյանը ասավ, որ թիզմ անգամ առաջընթաց չեն արձանագրած եւ անգևերջ էր խոսույթ հնչեց, թե իբրև թե սահմանը պիտի բացվի երրորդ երկիրներու քաղաքացիներուն կամ դիվանագիտական անձնակիր ունեցողներուն համար եւ այդ ալ չեղավ։ Մինչ այդ եղած միակ զարգացումը Ադրբեջանը իր հողային տարածքը դրամատրեց, որովհետեւ ռուսական կամ ղազախստանական հացահատիկ կամ նավթ փոխանցվի Հայաստան։ Նաև Ադրբեջանի քարյուղը փոխանցվի, նավթը փոխանցվի Հայաստան, բենզինը լալով կամ չեսկիդեր հեղուկ գազը լալով։ Ասոնք հստակ քայլեր են, բայց այդ բոլորի յետին մենք կսպասենք շատ ավելի հստակին եւ խորհրդանշական առումով չէ միայն իսկական առումով հարաբերություն գոչելու արժանի քայլերու, որոնք են նախ երկու մայրաքաղաքներու մեջ տեսփանադուներու բացումը, փոխադարձ տեսփաններ նշանակելու հանգամանքը, որովհետև Թուրքիան Հայաստանը ջանցած է իբրև անկախ պետականություն, բայց այդ ջանչնալեմ վերջ հստակ քայլը չէ արած դիվանագիտական հարաբերություն հաստատելու ուղղությամբ։ Այս պահուն միակ դիվանագիտական հարաբերությունը Հայաստանի Հանրապետության եւ Թուրքիո միջև Սևձովյան տնտեսական համագործակցության գազམ་ագերբության շրջանակի մեջ Հայաստանի մշտային ներկայացուցչությունն է Բոլսո մեջ։ Այստեղ մենք ունենք արժեքավոր դիվանագետներ,
անցյալինը ունեցանք մոտավորապես 30 տարի է իվեր օզալի օրով հիմնված գարույցներ այդ մեկը եւ շատ արժեքավոր դիվանագետներ ունեցանք, շատ ուրախ եղանք իրենց հետ հանդիպելով, ճանոթանալով, շփվելով եւ այդ ընթացքը մինչեւ այսօր այդպես կշարունակվի, բայց ադիգա դիվանագիտական ամենացածր մագարտակն է երկու պետություններու միջեւ։ Ձեր նկարագրածը եւս մեկ անգամ հաստատում է այն հանգամանքը, որ թուրքական կողմը ինչ որ բանի սպասում է, թե ինչի դա հայտնի չէ։ Ես այս մասին նախապես միշտ սիվոր կսպասե Բաքուի հավանության, Բաքուի համոզումին, բայց հիմա որ Բաքուն արդեն ինք քայլեր գարնե, դակավին ինչ արկյակներ կա Թուրքիի համար ավելի առաջ տանող քայլերու թիմելու խնդրին մեջ չեմ գնալ բացատրել։ Ինչպես դուք նշեցիք, դրամապանությունը կփնտրեմ, բայց չեմ գտնել։